et que l'art de l'affiche se transmet de génération en génération. Et donc, je vais essayer de raconter très rapidement un processus de création sur une image. Այսօր ես կփորձեմ ձեզ ներկայացնել թատերական պոստերի ստեղծման գործընթացը շատ կարճ։ Je suis invité ici en tant que français, mais en fait, au fond, je vous montre mon sens de travail qui est basé sur l'école polonaise, parce que je suis polonais et français en même temps. Ես այստեղ ներկայանում եմ որպես ֆրանսիացի, բայց իրականում իմ կրթությունը լեհական է, որովհետև ես ազգությամբ լեհ եմ եւ անցել եմ լեհական դպրոց։ Pourquoi c'est important? Parce que la Pologne, dans l'année 60, a créé ce qu'on appelle l'école polonaise de l'affiche, qui a émigré ensuite dans le monde entier. Ինչու է սա կարևոր, քանի որ 60-ական թվականներին հիմնվել է լեհական դպրոցը թատերական պաստառների։ Cette école que je pratiquais en tant qu'étudiant à Łódź, donc en Pologne, elle était assez sévère. Elle pardonnait pas les affiches qui étaient pas explicites. C'est-à-dire, il fallait en Pologne construire à la base du sens, métaphore, synthèse et la forme en dernier. Սա կարևոր է նաև այնքանով, որ այն ժամանակ Լեհաստանում թատերական պաստառի ստեղծումը այնքան էլ էքսպլիսիտ չէր, այսինքն ակնհայտ չէր, այսինքն պետք է փորձեինք փոխաբերական ինչ-որ ձևով փոխանցել ամբողջ պաստառի իմաստը։ Donc les étudiants qui n'ont pas réussi de coder l'affiche dans le sens métaphorique ou de message, ces affiches étaient rejetées. Այսպիսով այն ուսանողները, ովքեր որ չէին կարողանում իրականում կոդավորել իրենց միտքը, իրենց ցանկացած իմաստը համապատասխան կոդերով, համապատասխան փոխաբերական մետաֆորներով, ուստի դուրս էին մնում, կարելի ասել։ Donc en Pologne, on a pris dès le départ le prix du sens d'abord et la forme après. Այսինքն Լեհաստանում առաջին հերթին մենք ձևավորում ենք մեր միտքը, այն իմաստը, որ ցանկանում ենք փոխանցել, այնուհետև դրան տալիս ենք ձև։ Donc la petite démonstration que je vais vous faire, c'est sur une image autour d'un livre qui a été écrit par Jean-Claude Carrière, un personnage extraordinaire. C'est un Français qui peut-être... Հիմա ես ես ներկայացնեմ մի գրքի շուրջ կատարված գրաֆիկ դիզայն, որը շատ այդ գրողը շատ հայտնի է։ Jean-Claude Carrière. Jean-Claude Carrière. Qui était scénariste très connu de Buñuel, de Vaida et de Peter Brook. Et d'autres. De Buñuel. Buñuel. Ensuite, Peter Brook, qui était metteur en scène de théâtre. Et puis Jan Wajda, c'est un cinéaste polonais qui a fait beaucoup de films que vous connaissez sûrement. Jan Wajda. Donc Jean-Claude Carrière, c'était aussi un acteur et surtout écrivain. Et ça, il s'agissait de faire une image pour son livre qui est écrit en 2001 et qui s'appelle Le vin bourru. Ça veut dire le premier vin tout frais qui sort, qui n'est pas encore le vin. Նա դերասան է, բայց առաջին հերթին գրող, ու ձեզ ներկայացնելու եմ այն շապիկը, որը ստեղծել են իր գրքի համար, որը հրապարակվել է 2001 թվականին, որը կոչվում է հայերեն կարդում չկա այդ բառը, բայց վերնագիր ու առհասարակ իմաստը նրա վերաբերյալ է, որ երբ գինի են ստեղծում, այդ առաջին ստադիան է գինի, երբ դեռ ամբողջությամբ ալկոհոլ չունի իր մեջ։
Pourquoi je vous dis ça? Parce que justement, on commence le processus de création qui fait de moi au début un journaliste. Donc je pose des questions pour savoir plus sur le sujet. Այդ նկարի ստեղծման համար իմ կարելի ասել ես դանդես եի գալիս որպես լրագրող, որովհետև ես պետք է անընդհատ հարցեր տայի, որպեսզի հասկանայի ավելի կոնկրետ ինչի մասին է, որ կարողանամ այդ շապիկը ճիշտ ձևով ներկայացնել։ Sans connaître les sujets, je ne peux pas faire une affiche. Donc je commençais à lui demander de me raconter son histoire, parce que c'est un livre autobiographique. Donc c'était son histoire en tant que l'enfant des paysans, de vignerons, donc les gens qui produisaient du vin. Եվ այս գիրքը իրականում ինքնակենսագրական է, դրա համար ես հարցեր տալիս իր կյանքից, որովհետև նա եղել է գյուղացիների ընտանիքից, գինեգործների ընտանիքից։ Donc le vin, c'est un prétexte pour lui, pour Jean-Claude Carrière, d'écrire un livre autobiographique. Հենց այդ պատճառով էլ Ժան-Կլոդ Կարիեն գրել է այս ինքնակենսագրական գիրքը հենց գինու շուրջ։ Donc voilà, ça c'est l'exemple de ses parents à lui. C'est lui dans le processus de fabrication du vin. Նախորդ նկարում գրողի ծնողներն էին, իսկ այստեղ այն գործընթացն է, երբ ստեղծում են գինի, հավաքչելու process-ը։ Et c'est sa famille, le cousin, le mère, père, etc. Donc c'était à peu près dans l'année 20 en France, au sud de la France. L'année 20. Ouais. Սա նրա ընտանիքն է Ֆրանսիայի հարավում 1920-ական թվականներին։ Donc le thème principal pour moi c'est du vin et Jean-Claude Carrière. Il y a des informations et du passé, donc toute sa vie de jeunesse c'était autour des vins en fait, parce que les gens vivaient grâce à ça. Sa famille vivait grâce à la production des vins. Քանի որ նրա ծնողները նրա ընտանիքը գինեգործներ էին, գինեգործությամբ էին զբաղվում, կարելի ասել այս մարդու ամբողջ կյանքը, մանկություն, երիտասարդություն եղել է պտտվել է գինու շուրջ։ Je fais une petite interview avec lui pour qu'il raconte son histoire, pourquoi il a écrit ce livre. Donc ça, je vais mettre une vidéo, j'espère qu'on aura les sons. C'est une question pour Edic. Ես հիմա մի տեսանյութ ցույց կտամ, որտեղ ես ինտերվյու եմ անում նրան, որտեղ նա պատմում է իր կյանքից եւ թե ինչու է որոշել գրել նման գիրք։ Ce sera bien d'écouter parce que Jean-Claude Carrière est mort l'année dernière, donc c'est assez récent. Կարևոր է սա տեսնել, որովհետեւ մի տարի առաջ է մահացել։ Dzień dobry. C'est bonjour en polonais. Dzień dobry. Dzień dobry. Dzień dobry, le vin mourru en français, c'est le premier vin. Le vin qui n'est pas encore distillé et qui a une petite bourre qui le protège. C'est un vin enfant. C'est pour ça que le vin mourru, pour moi, c'est une lecture de l'enfance. Et cette enfance, j'ai décidé d'en parler dans une famille de vignerons, bien entendu. Դրա համար ինձ համար գինին, հենց այդ առաջին սադիայի գինին, ասոցացվում է լավ մանկության հետ։ Lorsque, beaucoup plus tard, je n'avais pas 60 ans, j'ai vu dans un musée, dans un village musée, mon enfance reconstituée, c'est-à-dire je n'étais pas encore tellement vieux, et déjà mon enfance était au musée. Je me suis dit, c'est vraiment aller très vite. Et j'ai voulu un peu savoir pourquoi et comment. Putain, on est passé d'une shop. Ես 60 տարեկան չկայի, երբ այցելեցի մի թանգարան, կարելի ասել գյուղ թանգարան, որտեղ ես տեսա իմ մանկությունը վերակառուցված։ 60 ans, j'ai vu dans un musée, dans un village musée, mon enfance reconstituée, c'est-à-dire je n'étais pas encore tellement vieux, et déjà mon enfance était au musée. Je me suis dit c'est vraiment aller très vite. Et j'ai voulu un peu savoir pourquoi et comment.
ու ես տեսա, որ իմ մանկությունը կարծես իմ առաջ դրված լինի որպես թանգարան ու ինձ հետաքրքիր է թե ինչպես դա եղավ, ինչպես այսպես արագ անցավ իմ կյանքը։ On était passé d'une sorte de vie qui ressemblait au Moyen-Âge au monde moderne. Cela va. Մենք անցանք միջին դարերով, կարծես միջին դարով անցած լինենք ու հասած լինենք մեր օրեր։ Oui. 40 et 50. C'est pour ça que j'ai écrit ce livre qui a été publié en l'an 2000 et que je relis sans cesse. Այս պատճառով ես գրեցի իմ գիրքը 2001 թվականին եւ ես անընդհատ վերընթերցում եմ իմ գիրքը comme si moi-même j'avais oublié ma vie. Depuis, j'ai dit d'autres vagues du vin pour eux, mais chaque fois j'y reviens, chaque année avec le même plaisir. Անընդհատ վերընթերցելով կարծես ես կարդում եմ ու հասկանում եմ, որ ինքս մոռացել եմ իմ կյանքը եւ comme si je trempais mes lèvres dans quelque chose que nous avons tous eu et que nous avons tous perdu et qui s'appelle l'enfance. Եվ ամեն տարի այդ մանկահասակ գինին փորձելով ես կարծես խափում եմ իմ շուրթերին, որ վերապրում եմ նորից իմ մանկական տարիները։ Donc voilà, c'était une petite explication quand j'ai enregistré avec lui dans mon atelier, en pensant à la campagne de livres qu'on allait faire ensuite en Pologne. Et il y a une petite esquisse de ce qu'on a fait après. Voilà. Մենք այս ինտերվյուն ենք իմ արվեստանոցում եւ այնուհետեւ այցելել ենք նաեւ Լեհաստանում այդ գյուղը, որտեղ անցկացրել է իր տարիները եւ հիմա ցույց եմ տալիս այն ընթացքը, որ ստեղծում ենք այդ պատկերը իր գրքի համար։ Donc j'ai décidé de recréer l'image uniquement en utilisant uniquement de 4-5 sortes du vin, de couleurs de grappes, et sans utiliser ni Photoshop, ni dessin, vraiment sans photomontage. Հենց այս պատճառով ես որոշեցի, որ գրքի շապիկի այդ աֆիշը պոստերը ստեղծելու համար ես օգտագործեմ 45 տեսակի խաղողներ եւ չեմ օգտագործի ոչ Photoshop, ոչ նկարչական ինչ-որ հնարքներ եւ ամբողջությամբ կլինի խաղողներից կոմպոզիցիա եւ դա կդառնա հենց գրքի շապիկ։ Et là, vous voyez, je suis en train de corriger le dernier élément de cette sculpture, en fait, qui devient ensuite un portrait, à mon avis, assez proche de Jean-Claude. Սրանք վերջին շտրիխերն են, որ ես անում եմ նկարի վրա, ավելացնում եմ վերջին խաղողները եւ ես կարծում եմ, որ այս քանդակը, այսպես ասած, շատ ավելի լավ է ներկայացնում գրողին ու կարծես դառնում է գրողի դիմանկարը։ Voilà, ça c'est un tout petit peu la création step by step de la création. Donc voilà, ça c'est la fiche finale qui était couverture. Ensuite, on a fait l'affiche. Donc voilà, donc il n'y a pas de Photoshop. C'est une sorte d'installation sculpture qui est juste refotographiée dans le studio. Այստեղ ոչ մի Photoshop չկա, պարզապես այն ամենի նկարն է, որը կատարվել է ձեռքով արվեստանոցում։ Donc, dans mon travail, généralement, quand vous allez voir un tout petit peu dans un film qui était réalisé en 2011 dans une expo que j'ai fait au Muséum au Louvre, en fait, c'est art décoratif au Louvre. C'était la plus grande expo que j'ai réalisée. Քիչ անց դուք կտեսնեք այն ցուցադրությունը, որ ես կազմակերպել էի 2011 թվականին Լուվրի սրահներից մեկում։ Et puis, vous allez voir mon travail qui parle souvent des petites choses qui sont sculptées ou mises en scène, qui devient ensuite, qui s'agrandit jusqu'à l'affiche, et ça change carrément cet objet
au sujet numéro 1, quelque chose de très graphique. Հիմա այդ էքսպոզիցիան ցույց կտամ, իրականում դա եղել է իր կազմակերպած ամենամեծ ցուցադրությունը, այնտեղ ցուցադրված են բոլոր այն օբյեկտները, որոնք նա օգտագործել է իր մյուս պոստերների ստեղծման համար, այսինքն այդ փոքր օբյեկտները, որոնք հետագայում դառնում են ամբողջ մեծ պոստերի մի մասը։ Ça, c'est le livre découpé avec une scie pour en faire ensuite une affiche. Bon. Le bouquin qui est découpé à la scie, il fait ensuite une affiche. Ça, c'est la couronne de Falstaff et l'affiche qui était faite. Ça, je montre aussi les esquisses. En fait, ça, c'est ma méthode de travail. C'est d'abord les esquisses, ensuite la photo, ensuite la mise en page. C'est mieux? Donc ça, c'est des cahiers d'esquisses, de recherche. Donc vous voyez, dans le musée art décoratif, au 3e étage, je fais des reproductions de mon atelier et j'ai imprimé les images en taille réelle. Donc vous allez rentrer chez moi, au 3e étage. Երրորդ հարկում այս դեկորատիվ արվեստի սրահում ներկայացրել եմ այդ բոլոր օբյեկտները, որոնք օգտագործել եմ հենց այն չափերով, որոնք իրականում կան, այսինքն այստեղ գալով դուք կարելի ասել իմ արվեստանոց եք գործել։ Ça, c'est les petits objets qui sont ensuite le sujet de l'affiche. Donc, vous voyez. Սրանք այդ աֆիշների հիմնական թեմայի օբյեկտներն են։
Donc la construction, parfois, l'affiche est amusante. Là, on va voir, j'avais une commande pour une image pochette de disque sur le spectacle de Rosa Luxemburg. Rosa Luxemburg. Pardon? C'est un travail que j'ai réalisé pour faire une image pour un spectacle de Rosa Luxemburg. Donc j'ai construit une guitare avec Kalachnikov qui joue sur scène. Rosa Luxemburg-ի համար ներկայացման համար ես պատրաստել եմ այս կոմպոզիցիան, կարելի ասել, որովհետև նա վերցրել է Կալաշնիկով հրացանը եւ դրա վրա հավաքել է գիտարի լարերը ու հիմա կտեսնեք թե ինչպես է նա նաեւ նվագում։ Donc elle joue jusqu'à aujourd'hui cette guitare. Pas pour le théâtre, mais pour le festival musique et danse. C'est une série de musique et danse. Իրականում սրանք ոչ թե թատերական պաստառներ են, այլ որ ներկայացվել է, այլ երաժշտության եւ բարի ֆեստիվալի համար կատարված պաստառներ են։ Par exemple, ça c'est une série végétale, donc j'ai gardé les traces, parce que toutes les images sont faites avec les fleurs, et c'est en vieillissant, j'ai gardé les fleurs vieillies. Ռուսական շարքի այսպես ասած, ես օգտագործել եմ հիմնականում ծաղիկներ այս կոմպոզիցիաները ստեղծելու համար, բայց դրանից հետո ես դրանց հարամած վիճակները պահպանել եմ։ Ça, c'est une série de IRCAM Centre Pompidou de musique contemporaine. Donc, c'est des affiches qui sont faites une par an, qui étaient faites par an comme logo de l'année, en fait. Non, mais c'est pas grave.
Voilà, donc ça, vous avez vu à peu près ma façon de travailler qui est basée sur surtout manuel, surtout l'idée, ensuite esquisse, ensuite fabrication des objets, détournés, et à la fin c'est Photoshop et InDesign. Donc il y a toujours le même processus. Դուք տեսաք թե ինչպես եմ ես աշխատում, իմ աշխատանքի մեթոդը, այսպես ասած, սկզբից ես ունեմ գաղափարը, այնուհետև կատարում եմ էսքիզը, հետո եմ արդեն հավաքել, ստեղծել կոմպոզիցիան, այնուհետև արդեն գալիս է Photoshop-ի կատարելու ժամանակը ու հիմնականում հենց այս ձևով էլ աշխատում եմ, իմ բոլոր ոսկերները այսպես են ստեղծում։ Donc il y a toujours une recherche du sens et ensuite la forme justifie du sens, pas le contraire. Այստեղ կարևոր այն է, որ ամենասկզբից գալիս է իմաստը, գաղափարը, այնուհետև դրան տրվում է ձև, ոչ թե հակառակը։ Ensuite, ça c'est le premier théâtre que j'ai eu donc en l'année 90. Ça c'est ce théâtre, je travaille avec eux pendant l'année 90. 90. Pendant 4 ans, 92 et 96. 1990-ականներին եմ աշխատել այս թատրոնի հետ, 1992-1996 թվականներին։ Ensuite, je fais un travail sur la musique contemporaine pendant 6 ans, donc IRCAM Centre Pompidou. Այնուհետև ես մոտ 6 տարի աշխատել եմ ժամանակակից երաժշտության ոլորտում։ Donc, en recherchant les images énigmatiques autour de la musique et la vie quotidienne, quelque part. Այստեղ ես միավորել եմ կարելի ասել անիմացիոն պատկերներ երաժշտության եւ առօրյա կյանքի հետ կապված, այսինքն միավորել է այդ երկու ոլորտները։ Ça, c'est un travail aussi graphique autour, parce qu'on est obligé de tout faire, pas seulement les affiches, mais aussi la communication des lieux. Donc ça, c'est les journaux que je fais, et aussi pour IRCAM. Ça, c'est un journal pour D'accord. Donc voilà, je ne voulais pas uniquement montrer mon image. Si vous avez des questions pendant que les images se défilent, c'est le moment, parce qu'en fait, on ne va pas regarder, il y a 800 images, donc considérons ça comme un décor, et puis on peut en parler si vous avez envie de poser des questions. Sachant que les étudiants qui ont un courage de poser des questions, ils auront un cadeau, c'est mini catalogue. Non, je n'ai pas fait du tout d'affiches commerciales. En fait, maintenant tout change, ça peut arriver, mais depuis 30 ans que je suis au travail en France, je me suis concentré en communication culturelle. Չէ, չեմ զբաղվել նման աֆիշների ստեղծմամբ, վերջին 30 տարին ինչ ես Ֆրանսիայում եմ ապրում եւ աշխատում, ես հիմնականում շեշտը դրել եմ իմ մշակութային հաղորդակցման վրա, այսինքն իր աֆիշները հիմնականում մշակութային են։ Les problèmes des affiches commerciaux qu'ils ont souvent accès aux agences de publicité, c'est que l'auteur de l'affiche ne voit jamais les clients. Donc on a plusieurs étapes devant nous à voir. On n'est jamais en contact direct, donc on ne peut pas savoir qu'est-ce qu'on veut vraiment montrer. Բայց որպես խնդիր այդ ոլորտում աֆիշների համար ես կարող եմ ասել, որ իրականում միջնորդավորված է լինում միշտ հաղորդակցությունը, այսինքն երբեք պոստերի աֆիշի հեղինակը ուղիղ կոնտակտ կապ չի ունենում հենց հաճախորդի հետ ու արանքում այդ գործակալությունները, գովազդային գործակալությունները միշտ Sur les affiches comme ça, je voyais tous les metteurs en scène, tous les chorégraphes, tous les musiciens, donc j'étais en direct avec eux, comme ça on pouvait vraiment travailler. Voilà, c'est tout.
Ouais, deuxième. C'est très simple comme réponse, c'est la vie en fait. Il y a des sources là où il y a une trace humaine. Pour moi, vous avez remarqué que j'utilise souvent les choses qui étaient utilisées par quelqu'un pendant longtemps. Donc cette chose-là devient vivant si on la met en scène. Donc elle est vivante parce qu'il y a une trace de passage du temps humain. Շատ բարձ է հարցի պատասխանը, դա կյանքն է, որովհետև եթե նկատեցիք իր ամբիչներում ինքը օգտագործում են հիմնականում այնպիսի օբյեկտներ, որոնք ինչ-որ ժամանակ արդեն օգտագործվել են, այսինքն իրենց վրա կրում են մարդկային ինչ-որ հետք։ Ամենադժվար միտքն ու գաղափարը, որ փորձել է իրականացնել, որն է ամենադժվարը ստացվել։ En fait, c'est pas vraiment que le sujet était compliqué. C'est le metteur en scène qui était compliqué. Souvent, j'avais devant moi les gens qui ne savaient pas expliquer pourquoi ils font ce spectacle. Donc, pour moi, c'était difficile de deviner qu'est-ce qu'ils doivent faire sur scène. Իրականում ամենադժվարը այն է, երբ դիմացինս, այսինքն ում համար որ կատարվում ստեղծում է այդ աֆիշը, իրենք էլ չգիտեն իրականում ինչ են ուզում ներկայացնել ու ինքը սկսում է գուշակել, թե ինչ նկատի ունեն իր հաճախորդները օրինակ։ Il y avait Irina Brock pour laquelle je fais 6 propositions en 6 jours parce qu'elle savait pas est-ce que c'est bien pour elle ou pas. Donc il y a des cas comme ça très difficiles où on est pratiquement une affiche par jour parce qu'elle n'arrive pas à choisir parce qu'elle ne sait pas elle-même. Donc oui, c'est pas Իրինա Բրուկի համար ինքը կատարել է 6 աֆիշ 6 օրվա մեջ, այսինքն ամեն օր մի առաջարկ է կատարել, բայց դրա ինչու է այդպես եղել, որտեղ հենց ինքն էլ չգիտեր թե ինչ է ուզում ու սա շատ տիպիկ է շատ հաճախորդների։ Et comme je n'ai pas de cette information, elle faisait travailler sur Shakespeare, mais en fait, elle ne faisait pas du tout le Shakespeare, elle faisait un spectacle de danse du rap. Donc, je ne pouvais pas me baser sur Shakespeare. Donc, il fallait que je lui pose la question, qu'est-ce qu'elle veut dans le spectacle? Ես մտածում եմ, որ ինքը կատարելու է Շեքսպիրի հիման վրա ինչ-որ մի ներկայացում, բայց իրականում բարձվեց, որ Շեքսպիրի ներկայացում չէ, բայց դրա համար ինձ պետք է ամբողջական ինֆորմացիա, որովհետեւ ես հասկանամ, թե ինչպիսի աֆիշ կստացվի տվյալ ներկայացման։ Իրականում ինքը ինչ-որ պարային ներկայացում էր բերել։ Parce que dans l'affiche, dans le théâtre contemporain, souvent, on parle de Dostoïevski ou Shakespeare ou, je sais pas, Molière, et on détourne complètement. Ça veut dire c'est un prétexte de faire le spectacle, mais ce n'est pas du tout la pièce. C'est ça qui est difficile, donc il faut vraiment se mettre d'accord avec le metteur en scène. Donc, au début, avant de travailler. Հենց աշխատանքից առաջ շատ կարևոր է, որ մարդկանց հետ շփվելու հասկանալ, թե իրականում իրենք ինչ են բեմադրելու, որովհետև ժամանակակից թատրոնում շատ հաճախ թվում է ներկայացում ունենալու է Դոստոևսկի, Molière, Shakespeare, բայց իրականում վերջում դա կարծես առիթ լինի, պատրվակ լինի, թե ինչի համար է ներկայացում անում, բայց ներկայացում ամբողջությամբ ուրիշ բանի մասին է։ Ասվեց, որ պոստերի ստեղծման էտապներում սկզբից միտքն է, հետո վիզուալը։ Ես դա հասկացել եմ տարիներ առաջ, երբ որ սկսել եմ հետաքրքրվել ժամանակակից արվեստով, բայց հետաքրքիր է որ էտապին դու հասկացար պոստերի ստեղծման էտապների ճիշտ արտականությունը։ Je dis ça au début de notre rencontre, pour les étudiants en Pologne, il fallait expliquer pourquoi on fait une affiche, sinon, si on n'arrivait pas à expliquer pourquoi, donc les professeurs n'acceptaient pas des affiches formelles qui n'ont pas de sens. Donc cette règle-là, je tiens depuis l'école des Beaux-Arts. Ես ամասից նշեցի, որ Լեհաստանում, երբ սկսվեց ընդհանուր գրաֆիկ դիզայն եւ աֆիշների ստեղծումը, հենց դա էր ինքը, որ դասախոսները չէին ընդունում, եթե ուսանողները չէին կարողանում բացատրել, թե ինչի մասին է իրենց աֆիշը։ Այսինքն, քանի որ ինքը անցել է լեհական դպրոց, հենց ի սկզբանե, իր մոտ դրված է եղել, որ սկզբից հենց այդպես պետք է լինի, առաջինը պետք է լինի միտք, այնուհետև պետք է դա ռեալիզացվի։
Կալություն ուզում եմ իմանալ թե 80 տարիներին որ դիզայներներն են մեծ ազդեցություն թողել ձեր սեփական ոճի կայացման վրա ու որոնք են բայց որ դիզայներներն են որ չնչել սեփական ոճը. Ouais, mais en fait, moi je suis influencé par donc l'école polonaise, mais aussi par Bauhaus et Rodchenko, travail de constructiviste, remixé en même temps avec le surréalisme comme Magritte. En fait, dans mes images, c'est un peu ça. Pourquoi Rodchenko? Parce que c'était le premier photomontage en fait dans le monde, fait au monde, en Russie pendant cette époque avant constructivisme. Et pour moi, ça a été très fort. En plus, moi, je suis plutôt quelqu'un qui est proche de Roman Cieślewicz que Henryk Tomaszewski. Mais bon, ça, je vais vous aider, mais il faut dire, en fait, mes ressources, c'est entre le constructivisme et le surréalisme. Donc, c'est la Russie et Belgique, France. Donc, իրականում իր ազդեցություն ունեցել հիմնականում կոնստրուկտիվիզմը եւ սյուրռեալիզմը, այսինքն Ռուսաստան, Բելգիա, Russie, Belgique et France. Oui, mais parce que oui, Magritte était belge, mais il travaillait en France. Donc, voilà. Donc ça, et puis ensuite, qui donc Cieślewicz, Roman Cieślewicz, qui est un peu mon maître spirituel. Beaucoup moins, même si c'est un maître, Henryk Tomaszewski, qui était plutôt le peintre. L'école polonaise, c'est la peinture surtout. Et moi, en fait, je suis dans cette mini-école polonaise plutôt proche de Cieślewicz, qui était le photomontage. Լեհական դպրոցը ավելի շատ նկարչության վրա է հիմնված, իսկ ես ավելի շատ Չեշևիչի հետևորդ եմ, որը ֆոտոմոնտաժներ է իբրիշներ արում։ Այնց հետաքրքիր է թվային արվեստի եւ թվային ժամանակաշրջանի զարգացման հետ մեկտեղ կապված տպագիր արվեստը հետին պլան է գնում, ու արդյոք սա չի սպառնում պաստառների արվեստի, որտեղ ճիշտ է ինֆորմացիան վիզուալը կարծես թե նույնն է, բայց ընկալումը եւ էկրանի կամ տպագրական ֆայլի ընկալումը դիտորդի մոտ տարբեր են, արդյոք չի սպառնում, ինձ միշտ անհանգստացնում է, որ ժամանակի հետ այստեղ է կզիջի թվային այսինքն թվային էլեկտրոնային տարբերակը, հա, որոնք կլանում ակապս, հա, էլեկտրոնային ինֆորմացիան այդ զարգացման հետ, հա։ En fait, les peurs que quelque chose va disparaître parce qu'un nouveau arrive. On a vu ça déjà au début du siècle avec les machines et les ouvriers, donc les fabriques. Ensuite, on avait cette crainte avec la vidéo par rapport au cinéma pellicule. Et je pense que l'affiche digitale, l'affiche imprimée, c'est pas un problème pour moi parce que je répète de nouveau la même chose. L'affiche, c'est déjà d'abord savoir penser et créer une métaphore et la synthèse. On peut la créer soit sur papier, soit sur digital. L'idée, c'est d'avoir ce processus qui en fait qui peut pas disparaître. C'est le média qui disparaît, mais pas le processus. Իրականում մենք դա արդեն տեսել ենք պատմությունից, այսինքն երբ իհայտ արդյունաբերական հեղաշրջման ժամանակ, երբ որ շատ մեքենաներ սկսեցին փոխարինել ձեռքի աշխատանքին եւ այլն, ու դա անընդհատ լինելու է, այսինքն փոփոխությունները, բայց չպետք է դրանից վախենալ, որովհետեւ ինչպես արդեն ասեցի, իրականում ամենակարևորը գործընթացն է, այսինքն այն փաստը, որ սկզբից առաջանում է ձեր մտքում ինչ-որ մի գաղափար, հետո դա ռեալիզացնում եք։ Հիմա դա կլինի թվային տարբերակով, թե կլինի թվային տարբերակով, դա այդքան էական չէ, ամենակարևորը, որովհետեւ դա միևնույն է ինչ-որ մի բանի նույնիսկ վիրտուալը կարող է փոխվել։ Ամենակարևորը այն գործընթացն է, որ տեղի ունենում հենց արվեստի ներսում։